ներկա իշխանությանը վաղվա օրը մենք չտեսնենք այս երկրի գլխին։ Այս ժողովուրդը կարթնանա միայն այն ժամանակ, կվերածնվի միայն այն ժամանակ, եթե մենք նոր առողջ տրամաբանող հայրենասեր հզոր ղեկավար ունենանք։ Ոչ մի ձևի ժողովուրդը չի արթնանալու, ոչ մի ժողովուրդը չի վերածնելու։ Ժողովուրդը ուզում է վերածնվի, բայց որ ժողովուրդը ուզում է առաջնորդ տեսնի, իրական առաջնորդ տեսնի, իրական հայ տեսնի, իրական հզոր մարդ տեսնի։ Ամեն մի հայ, մենք ապրելով Կովկաս երկրներից մի, որ ասում եմ, մի տարածաշրջանում, դա մեր ավանդույթների մեջ է։ Մեզ ոնց են ճանաչում, որ մեզ խփում են, մենք լռում ենք, կամ մեզանից մի բան են տանում, մենք լռում ենք, այդ ժամանակ ենք, չէ, մենք այդ ավանդութային բանը միշտ ունեինք, մենք միշտ պիտի պատասխան տանք, մենք մեր արժանապատվությանը պահելու համար միշտ պիտի, որ ասում է, չսպասես քեզ հարվածեն, դու հարվածես, այդ ժամանակ ես հավասարը հավասար հետ խոսում, քննարկում, որոշումները կայացնում։